Դերասանուհի Լիա Զախարյանը այն հայտնիներից է, ով բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Նա սթորի հատվածում ցարքե բնջել լուսանկարեր ապարակել եւ գրել է. Իմ եւ օգտագործել սրտիկ էմոջի։ Իրականում հայտնի չէ, արդյոք սա նշանակում է, որ Լիան սիրելի ունի, թե պարզապես նա առաջացնում է համացանցային օգտատերերի հետաքրքրությունը։ Ավելի ուշ ամեն ինչ պարզ կլինի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։